Ողջույն, սիրելին։ Տերը օրհնի քեզ եւ Տիրոջ խաղաղությունը եւ զորությունը լինի քեզ վրա։ Փառք աստուն այս հնարավորության համար եւ Տիրոջից գոհանում եմ, որ պատիվ ունեմ ծառայելու այսօր ձեզ աստոխոսքով։ Եվ երբ որ նայում ենք Աստվածաշունչը, սիրելին, տեսնում ենք մի բան, որ Հիսուսին այս երկրավոր կյանքի մեջ կային բաներ, որ զարմացնում էին նրան, եւ երկու բան, ինչը զարմացնում էր Հիսուսին։ Առաջինը՝ դա սա է, Երբ որ տեսնում եմ մարդկանց անհավատությունը, որոնք կանչված են հավատքի մեջ ապրելու եւ երկրորդը սա է, որ մարդիկ, որոնք չունեն ուղտ եւ որտեղից նա չեր սпасում այդ հավատքը, բայց անկարծ այդտեղից գալիս էր հավատք։ Եվ այսօր Տեր իմ սրտում դրելա խոսենք հավատքի մասին, մի փոքր հավատքի եւ գործերի մասին։ Եվ տեսնում ենք մի բան, որ Աստվածաշունչը Եբրայեցին 11-րդ գլխում սովորացնում ավելի 6-րդ գլխում, որ Աստուն առանց հավատք քի անհնարա հաճելի լինել որովհետև աստուն մտածողը պետք է հավատա որնա կա եւ որ իրեն խնդրողներին վարծահաթույցը լինում Գիտեք, serialներəs այսօր նայելով հավատքին, հավատքի վերաբերյալ մենք լսում ենք շատ տարբեր բաներ, տարբեր կարծիքներ, որտեղ հնչում են, որ ամեն մարդ, երբ որ հարցնում է, երբ որ խոսում է հավատքից, նա խոսում է մի բանի մասին, որ գիտես, ես էլ ունեմ հավատ, եւ ես իմ ներսում հավատում եմ։ Բայց գիտես, հավատքը պետք է ունենա հիմք եւ հավատքը պետք է հիմնված լինի Աստծո խոսքի վրա, որովհետեւ Պողոս Արաքյալը գրում է, որ հավատքը գալիս է, երբ որ մենք լսում ենք Աստծո խոսքը։ Անհիմն բաների վրա հավատալը դա նույնն է ոնց որ ավազի վրա տուն կառուցելը։ Եվ ես այսօր ուզում եմ որ մենք աստոխոսքից վերցնենք մի պատմություն, նայենք թե ինչպես են քայլում մարտիկ, որոնք հավատքի մեջ ապրում են եւ հաճելի են լինում տիրոջը։ Գիտեք, երբ որ Հիսուսը եկավ այս երկիր եւ ապրում էր Երուսաղեմում իր цаរայության մեջ, նա իր ժողովրդից Իսրայելի ժողովրդից սпасում էր հավատք դեպի իրեն, բայց գիտեք, շատ անգամ իր ժողովրդին հանդիմանում էր դեր հավատության համար, հանդիմանում էր սակավ հավատության համար, անհավատության վրա, բայց գիտես տեսնում ենք մի բան, որ հանկարծ ռոմեացիներից եւ մարդկանցից, որոնք Աստծո այդ ուխտի մեջ չեն, այնպեսի հավատքեր ստանում, որ Դա է Հիսուսը քաջալերում էր Տեր Հիսուսը, մեր քո հավատքը քեզ ապրեցեց, քո հավատքը քեզ բժշկեց, եւ գիտես անգամ խոսում ավոսմա Իսրայելի մեջ այսպիսի հավատք չգտա։ Եբրայցիներ 11-րդ գլուխ առաջի խոսքը գիտեք ինչ ասում ասումա որ հավատքը դա ճերևացած բաների հաստատությունն է, ճերևացած բաների ապացույցն է։ Դրաмар իրեններս նայելով Այս կանկին նելով մեր հավատքին մենք պետքա ինչ որ բաներ անցկացնենք տեսնելու արդյոք մեր հավատքը горծումը արդյոք մեր հավատքը կենթանի է որովհետեւ Հակոբոսը մեր Հակոբոս Առաքյալը գիտեք ինչ ասում ասում է որ հավատքը առանց горծերի մեռած է եւ ես ուզում եմ վերցնեմ մի պատմություն դա ծննդոց գրքի ցաննոց գրքից է 26-րդ գլուխ առաջի խոսքից, եթե որ նայես, սա Իսահակի կյանքն է եւ հենց առաջի խոսքում գրված է այսպես որ երկրի մեջ սով եղավ, բացային առաջի սովից, որ Աբราհամի օրերում եղելա։ Եվ գիտեք, հետա kerkir մի բան, որ նայում ենք երկրին Այս sort այն վիճակներին, որ հիմա տեղի աունենում դժվարություններին, խնդիրներին, սովերին, աղետներին, ճգնաժամներին, գիտեք, մենք տեսնում ենք մի բան, որ աստվածաշուն չի խոսում, որ դրանք տեղի են ունեցել, գիտեք, ավելի վաղ ժամանակներում, Աբราհամի ժամանակներում, հետո Իսահակի ժամանակներում, եւ գիտեք, մարդիկ վարվել են այդ ժամանակներում եւ հաճեցրել են Տիրոջը եւ նրանք օրինակ են դարձել Իմոք Ինձ եւ քեզ համար։ Եվ մենք տեսնում ենք մի բան, service, որ ասում է երկրի մեջ սով եղավ, բացի այն սովից, որ Աբราհամի Իսահակի հոր օրերում եղել էր։ Եվ գիտեք, Աբราհամը անցել էր իր ճանապարհը հաճեցնելով տිරոջ այդ սովի ժամանակ, գիտեք, ապրելով հավատքով, արժանացել էր եւ ոչ թե արժանացել էր, այլ վայելել էր Աստծո հաճելի լինելը։ Եվ այստեղ գրված է, որ Իսահակը ասում է, փորձում է բնակվում այդ ժամանակ փղշտացնի երկրում եւ փորձում է Եգիպտոս գնալ, սակայն Աստված հայտնվում է եւ ասում է. Եգիպտոս մի չի, մնա այս երկրի մեջ եւ ցանիր այս երկրի մեջ եւ ես կօգնեմ քեզ այս երկրի մեջ։ Գիտեք, եթե Իսահակը միգուցե նայեր իր վիճակներին եւ հարցար, ասել՝ բայց այս երկրի մեջ սովա, բայց այս երկրի մեջ երաշտա, հնարավոր չի ոչ մի բան ցանել, որովհետեւ այստեղ արդյունք չի լինի։ Այստեղ արդյունք չենք ունենա։ Բայց դիտեք ինչանում Իսահակը։ Սիրելիս գրված է 12-րդ խոսքում, ասում է, եւ Իսահակը հնազանդվում է Տիրոջը եւ մնում է հավatքով վերցնում է այդ խոսքը եւ այդ երկրի մեջ ցանում է եւ շարունակությունը գրված է այսպես։ Ես կկարդամ 12-րդ խոսքից Ծննդոց 26-րդ գլուխ 12-րդ խոսքում, ասում է, Իսահակը այն երկրի մեջ ցանեց եւ այն տարի 100 ճապ արձունք գտավ։ Եվ Հովան Օշնեց նրան եւ Մարտը բարծածավ եւ քանի գնաց մեծացավ մինչեւ որ շատ մեծացավ։ Եվ ոչխարներ, արջարներ եւ շատ ծառաներ ունեցավ եւ փղշտացիկ նախանձեցին նրան։ Եվ իր հոր Աբราհամի օրերում իր հոր ծառաների փորած ջրհորները փղշտացիկ գոցեցին եւ հողով լցրին նրան եւ Աբիմելը քասեց Իսահակին գնա մեզանից, որովհետև մեզանից շատ ավելի զորավար եւ զորավոր եղար եւ Իսահակը գնաց այնտեղից եւ իր վրանները Գերարի ձորում բացավ եւ այնտեղ բնակվեց։ Սիրելիս ինչա տեղի ունենում, հետաքրքիր մի պատմություն։ Իսահակը հնազանդվում ասուն, Իսահակը աստծու խոսքը ստանում, որը բարձացնում է հավատք նրան երսում։ Եվ այդ հավատքի հիման վրա նա հնազանդվում է տիրոջը, մնում այդ երկրի մեջ եւ ցանում այդ երկրի մեջ եւ այդ տարի գերվածա որնա 100 անգամ ավելի արժունքաստանում եւ տերը օշնումա, տերը մեծացնումա Իսահակին եւ մնացած մարդիկ նայելով այդ երկրային մարդիկ նայելով անգամ <th>կավորը տեսնելով որ տiroջ բարեհաճությունը, տiroջ զորությունը, Իսահակի վրա, հա տiroջ օշնությունը Իսահակի վրա նախանձով լցվում են եւ գիտեք դուս են վրընդում նրան իրենց երկրից եւ գիտեք շատ անգամ մեր կյանքում լինում ը նման դեպքեր երբ որ դու վարվում ես հավատքով վերցնում ես ծիրոցից մի խոսք երբ որ տերը խոսում ա հնազանդվում ես եւ գիտես կատարում է ծրիոջ խոսքը գալիս է ծրիո օշնությունները եւ տեսնում է շատ անգամ սկսում են մարտիկ նախանձել սկսում են մարտիկ ճարություններով լծվել սխալ բաներ խոսել եւ գերիքին չենանում ուզում են քեզ դուրս անեն բայց հետա քրքեր մի բան կա ինչի աշխարը չի կարողանում տանել այն մարդկանց ովքեր հաջողված են աստո մեջ ովքեր հավատացյալ են եւ տերը օշնում է եւ մի անգամից նրանց մոտ հարց առաջանում որտեղից նրանց այս օշնությունները որտեղից նրանց այս ֆինանսները որտեղից նրանց այս ամեն ինչը եւ չեն հասկանում որ ծրիո հավատքի մեջ տիրոջ հնազանդության մեջ մեծ վարձք կա։ Բայց նայելով Իսահակին դիտեք ինչ անում, երբ որ նրան լարում են, այդ երկրից Իսահակ ասում է վերցնում է եւ իր վրանները բացում է գերարի, ձորում, իջնում է ներքև։ Մի պահ եկեք պատկերացնենք իրենիներս, ինչ չա տեղյուննում օրսնovac mart օրհնություներով լծված այդ երկրի մեջ տiroչ բարեհաճությունը վայելած մարդ հանկարծ մի ոպեի մի վայրկյանի մեկ օրվա մեջ գիտեք նրան հանում են իր օրհնության վայրից եւ ուղարկում են ասում են իջի ներքև իջածում են ներքև եւ նա վերցնում է ամեն բան եւ իշնում է ներքև իջնում եւ գրված է այսպես 18-րդ խոսքас ասում է որ իսահակը եկավ այն ջրհորների մոտ որ իր հայրը փորել էր աբրահամը փորել էր Բայց գրված աստոհոսքում որ փղշտացինները փակել են այդ ջրհորները։ Գիտեք, նա գալիս է հույս ունենալով, որ այդտեղ կան նրա համար սնվելու մի աղբյուր, դա նրա հոր փորած ջրհորներն են, որտեղից իր հայրը քաշել էր այդ ջրերը, որտեղից սնվում են նրանք իրենց անասունները, իրենց ընտանիքի անդամները ամեն մեկը, եւ գիտեք, տեսնումա որ Դանդլծվածա հողով լծրել են, գոցել են փողշտացիները այդ ջրհորները, որ նրանք չկարողանան սնվել։ Եվ այդ իրավիճակում շատ ժամանակ մարդը կարող է կոտրվել, մարդը կարող է ընկնել եւ ասել՝ սա ի՞նչ կյանքա, մի՞թե Աստված դու ինձ չասացիր, որ ես մնամ այստեղ, անեմ, այստեղ ցանեմ եւ ես ցանեցի, դու օրհնեցիր, բայց ինձ հանեցին այստեղից։ Եվ գիտեք իսահակը չի հանձնվում եւ ինչա տեղի ունենում։ Սկսում է փորել իր հոր ջրհորները։ Սիրելիս, հետաքրքիր մի բան կա։ Ես նայում եմ այսպես եւ անվանում եմ սա այսպես, որ հավatքը ժառանգությունն է, որ մենք կարող ենք ստանալ մեզանից առաջ գնացած մարդկանցից։ Եվ այսօր, եթե դու դիտում ես ինձ, սիրելիս, եւ դու դիտում ես ինձ անշուշտ, հիմա ես քեզ ուզում եմ մի բան ասեմ. Եթե դու ապրում ես հավատքի մեջ, դու քայլում ես հավատքի, ուրեմն ես ուզում եմ ասեմ, որ դա ոչ միայն քո կյանքի համար է, դու մեծ հետ քեզ թողում քեզանից հետո եկող سرունդի վրա։ Իսահակը քայլում էր հավատքով, տեսնելով թե ո՞նց է քայլել իր հայրը։ Գիտես, նա ժառանգել էր իր հորից հավատք։ Գիտեք, նայելով Աբราհամի կյանքը սիրելիներս, տեսնում ենք մի պատմություն, երբ որ հեշտակները գալիս են կործանելու Սոդոմն ու Գոմորը։ Գիտեք, եւ Աբราհամը ճանաչարում է՝ դու կարող ես դա կartsալ ծննդոց գրքում։ Գիտեք, մի խոսք, որ ասում աստված՝ միթե ես Աբราհամից պահելու եմ ինչfor ես պատրաստվում եմ անել որովհետև ճանաչեցի որ Աբราհամը իրենից հետո եկող սերունդին կպատվիրի պահել իմ պատվիրանները պահել իմ խոսքերը եւ իմ ճանապարհների մեջ քայլեն գիտեք serial ես նայում եմ, եմ աստվածաշունչ որ Աբราհամը դրճուներ Երեխա այդ ժամանակ դրանք նոր ստացել էին խոստումը եւ որ հրեշտակը Սառային ասաց որ մեկ տարի հետո կգամ եւ դու կհղիանաս եւ դրանից հետո տերեխոսումը եւ ես գիտեմ մի բան որ Աստված քննում է իմ սրտերը եւ տեսնում է իմ սրտերը եւ աստված այնքան տեսավ աբրահამის սիրտը եւ աստված տեսավ մի բան որ աբրահამის սրտում Անքանա վառվում տիրոջ խոսքը հավատքով ապրելու ցանկությունը, որ գիտես նա տեսա, որ նա պատրաստ է եւ նա կանգնած է որ դա փոխանցելու է իր որթուն։ Մի ուրիշ խոսքերով ասած նա ալու է հավատքի ժառանգությունը։ Մենք այսօր բոլորս գիտես մտածում ենք եւ են մեր ցանկություններնա որ մեր սերունդին մեր երեխաներին ժառանգություն պատրաստենք եւ աստծո խոսքն էլ ասում որ հայրերը պետք է ժառանգություն պատրաստեն իրենց որթիների համար։ Բայց շատ անգամ կարևորը թողա at ընկնում ենք մյուս բաներ եթեվից եւ փորձում ենք նյութական ինչ-որ ժառանգություն տանք։ Գիտեք Աբրահամը տվել էր նյութական ժառանգություն, իր ժառհորները իր worth-ուն էին պատկանում, բայց փղշտացինները փակել են այդ ժառհորները եւ փղշտացինները Իսահակին էլ դուրսանեցին, բայց Փարք աստուն որ Իսահակը Իր հորից ժառանգել էր մի ժառանգություն, որը ոչ մեկ չէր կարող փակել, դա հավատքի ժառանգությունն էր։ Դա այն ժառանգությունն էր, որը նորից Իսահակին հարստացնումა, որը նորից Իսահակին բարձրացնումა եւ Իսահակին ավելի վեր ա դնում ամեն մեկից։ Եվ խոսելով այս մասին, սիրելիներս, ես ուզում եմ քեզ կոչանեմ, որ եթե դու հավատքի մեջ ես ապրում եւ քո կյանքում գալիս են դժվարություններ, սիրելիս, մի հանձնվի, ամուր կանգնիր, կպիր տիրոջից։ Ես վերծնու տիրոջ խոսքը տիրոջ խոսքի համաձայն գնա որովհետև քո հավատքի կյանքը դա ոչ միայն քեզ համար այլ նաև օրինակ է քո երեխաների քո ժառանգների եւ եկող սերունդի համար Փարկաստուն։ Եվ գիտեք, սիրելիներ, վերադառնանք Իսահակի պատմությանը։ Տեսնում ենք մի բան, եւ նա գալիս է եւ տեսնում է այն ջրհորները, որտեղից նա կարող էր նորից սնվել, նորից վերցնել դրանք փակված են։ Եվ ինչ անում, ասում է, նա հավatքով սկսում է փորել իր հոր ջրհորները։ Եվ երբ որ նա սկսում է փորել, ասում է, ջրհոր են գտնում եւ այդ ժամանակ նորից փողշտացիները գալիս են եւ ինչ անում, պորել, են անում, եւ սկսում են կրիվանել, բայց նա շարունակում է նորից փորել, նորից փորել եւ նորից փորել եւ գտնում է յե ջրհորը գտնում է երրորդ ջրհորը սիրելներս եւ ինչա տեղի ունենում նա ընթարցակվում է եւ արձանքում կարդալով այս պատմությունը դա ցաննդոց 26-րդ գլուխնա դու կարող ես կարդալ գեներեք գալիս են փողշտացիները որոնք նրան դուրս են քշել իրենց երկրից եւ ասել են մեզանից գնա որովհետեւ մեզանից զորավոր եղար եւ գեներեք Իսահակը հայտնվել էր մի ամայի վայրում առանց ոչ մի բանի եւ հանկարծ ծտվում են Իսահակը նորից հարստացած նորից օրտնված եւ թակavorը գալիս ហើយ գիտեք ինչ ասում ասում է իրո՞ք ասես Իսահակ ես ուզում եմ քո հետ դաշինք կնքեմ եւ մենք տեսնում ենք որ տերը քեզ հետ է որ դու մեզ ճարបាន չանես այսօր էլ իրո՞ք ես ուզում եմ քեզ մի բան ասեմ մի գուցե դու քո կյանքում նյութական ժառանգություններից պատրաստում քո երեխայի համար կամ էլ մի գուցե դու զրկվել ես ժառանգությունից այնինչ որ քեզ ապատկանում Բայց եթե դու լծվես հավatքով, եթե դու լծվես ծիրոջ խոսքով, եթե դու դառնաս Տերը եւ Տերը խոսի քեզ հետ, քո ամեն քայլից առաջ, երբ որ փնտրես ծիրոջ երեսը, ոնց որ Իսահակներ փնտրում եւ Տերը հայտնվեց Իսահակին եւ ասեց՝ մի գնա, մնա այստեղ եւ ցանիր այստեղ։ Եթե դու վերցնես ծիրոջ խոսքը, ամեն անապատ կծախքի, ամեն ամայի տեղերը կլծվեն բարիքներով եւ դու կդառնաս օրինակ ոչ միայն դես նյութական բաներ փոխանցող, այլ հավatքի ժառանգությունը փոխանցող հավատքով ապրող եւ հավատքի օրինակ լինելով քո ընտանիքի համար քո ծերունիերի համար քո երեխաների եւ ամեն մեկի համար Տերը օրսնի քեզ առատապես մնաց մնաց ծիրոջ խոսքի մեջ եւ ծիրոջ զորությունը լինի քեզ վրա եկ վերցնենք այս մարդկանց օրինակը եբրայցին 12-րդ գլխում գրված ասում ենք հիսուս քրիստոսին մեր հավատքի զորա գլխին եւ կատարողին որովհետեւ ծիրոchitz եկավ Աբราհամի համար խոսք, Իսահակի համար խոսք, նրանք վերծրեցին եւ Տերն էլ հավատարի մնաց իր խոսքին եւ կատարեց նրանց համար եւ Աստված նույնն է, Աստված չի փոխվի, նա նույնն է երեկ այսօր եւ հավիտյան։ Եթե Աբราհամի կյանքում, Իսահակի կյանքում նա խոսացել է եւ արել է այր խոսումները, մեր կյանքում էլ կարող է անել եւ մենք մնանք հավատարիմ, ինչպես Աբราհամը, Իսահակը եւ մյուս հավատքի մարդիկ մնացին հավատարիմ եւ տiroչից մեծ բաներ արեցին եւ քայլեցին ጢրոջեն եւ նրանց հավatքը մեռած չեղավ այլ նրանց հավatքը ունեցավ մեծ ցործեր եւ հզոր վկայություններ այսօր իմ ու քո հերտնե սիրելինես որ այս երկրի մեջ ապրենք ጢրոջեն քայլենք հավatքով սիրելինես որ մեր հավatքի ցործերը մեծ վկայություններ եւ մեծ հետքեր թողնեն այս երկրի մեջ Տերը օրհնի քեզ եւ Տերը զորացնի քեզ թող ጢրոջ շնորհք եւ խաղաղությունը քեզ հետ լինեն ամեն